Ուրախ եմ, որ կրկին դուք այսօր միացել եք և ողջույն բոլորիդ, Աստծո խաղաղությունը բոլորիդ հետ։ Այսօր մենք հերթական մեր թեման կունենանք և ինչպես որ պայմանավորվել ենք, այսօր կլինի թեման Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը։ Նախ փոքր ինչ վերանայենք երեկվա մեր անցածի մասին հիշենք, երեկ մենք նայեցինք ինչ է լինում մարդու հետ մահից հետո։ Մենք նայեցինք Սուրբ գրքով, որ մարդը Աստծո ձեռքերով պատրաստված, Աստված փչեց նրա մեջ իր շունչը և մարդը դարձավ կենդանի հոգի, ինչպես ծննդոց երկրորդ գլխի 7 համարում կարդացինք։ Եվ երեկվա թեմայից մենք պարզեցինք, որ մարդը ննջում է, երբ որ մահանում է, մինչև Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը։ Եվ մեր Տերն էլ նոր կտակարանում, Հովհանես 5 գլխի 28 համարում ասում է, որ ամենքը գերեզմաններում են, և բոլորը սպասում են նրա հայտնությանը, Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստին։ Ահա այսօր մենք կխոսենք երկրորդ գալուստի մասին, բայց ես ցանկանում եմ բոլոր նրանք, ովքեր որ չեն մասնակցել և չեն տեսել երեկվա մեր թեման, դուք կարող եք Facebook-ում Աստվածաշնչյան ուղերձում մտնել և նայել երեկվա մեր տեսաձայնագրությունը, թե ինչ է լինում մարդու հետ մահից հետո, կամ դուք կարող եք YouTube-ում մտնել իմ անունով և նայել այնտեղ։ Այսպիսով այսօր կխոսենք Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստի մասին։ Հազար 1900, 2000, ներողություն, 2003 թվականի փետրվարին Կոլումբիա տիեզերա նավը թռչեց երկինք։ Եվ ամեն տարի, ամեն անգամ տիեզերա նավեր են թռչում, գիտական աշխարը փորձում է գտնել մի ավելի գեղեցիկ կյանք, մի ավելի չքնաղ, փորձում են հայտնաբերել մի ուրիշ մոլորակներում այլ կյանքի գոյություն։ Բայց, սիրելներ, այս տիեզերանավը նա իր վերադարձին, որը բաղկացած էր 6 հոգուց, 2003 թվականին փետրվար ամսին պայթեց, և 6 հոգի մահացան։ Դրա մասին գրել են բոլոր թերթերը, և աշխարը իմացավ այդ դժբախտության մասին։ Շատ հաճախ մարդիկ փնտրտուքների մեջ են, մի ավելի լավ կյանք, մի ավելի բարեկեցիկ վայր, ոմանք խոսում են դրախտի մասին, գուցե անհասանելի են պատկերացնում, գուցե անիրական են պատկերացնում։ Բայց այսօր մենք կզրուցենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոստումների մասին, կխոսենք, թե ինչ է ասում Աստվածաշունչը Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստի և այն վայրի մասին, թե ուր է ուզում, որ նա մեզ տանի։ Մեր հրամանատարը պատրաստվում է մեզ տուն տանել, և Աստծո ծրագիրը վերջին ժամանակների համար ներկայացված է իր խոսքի մեջ, ոչ թե մարդկային ավանդույթներով հնարված առասպելների ենք մենք դիմում, այլ դիմում ենք Աստծո խոսքին։ Եվ ինչպես միշտ, մենք միասին կնայենք այս պատմությունը, այսօրվա, այս հստակ փաստը, և այս պատմությունը, որը մենք կխոսենք Սուրբ գրքից, փաստերով, ոչ միայն ունի լավ սկիզբ, այլ նաև լավ ավարտ։ Մեր Տեր Հիսուսը ասեց. Գնում եմ ձեզ համար տեղ պատրաստելու,
Եվ եթե գնամ եւ ձեզ համար տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ եւ ձեզ ինձ մոտ կառնեմ, որ ուր ես եմ, դուք էլ լինեք։ Եվ եկեք մեր սկզբունքի համաձայն, ինչպես ամեն անգամ մենք պայմանավորվում ենք, նորից այսօր դարձյալ որոշենք, եթե այն կա Աստվածաշնչում, ապա ես հավատում եմ դրան, եթե այն հակասում է Աստվածաշնչին, ապա այն ինձ համար չէ։ Եկեք տեսնենք Սուրբ գրքում, արդյոք կա այդ ամենը, և մեր Տերը ասել է այդպիսի բան, որովհետև շատ անգամ մենք լսում ենք առասպելներ, շատ անգամ մենք լսում ենք տարբեր կարծիքներ, բայց եկեք դիմենք Սուրբ գրքին և տեսնենք, ինչ է ասում Աստվածաշունչը։ Առաջի Կորինթացից 2-րդ գլխի 9-ը համարում գրված է. Ինչպես գրված է, ինչ որ աչք չտեսավ և ականջ չլսեց և մարդի սիրտ չընկավ, այն պատրաստեց Աստված իրան սիրողների համար. Այն ինչ որ մարդը չի տեսել և չի կարող երևակայել և չի կարող պատկերացնել, Սուրբ գիրքը ասում է, որ Աստված պատրաստել է մարդու համար։ Եվ նա գալու է իր փառավոր զորքով, հրեշտակների ուղեկցությամբ, որովհետև ինքն է խոստացել։ Եվ եթե մենք նայում ենք Սուրբ գիրքը և ամբողջ գրքի իմաստն ենք փորձում ըմբռնել, ապա եկեք տեսնենք մի կարևոր բան. Նա եկավ աշխարհ, ծնվեց մարդկային մարմնում և պայքարեց չարի զորքի դեմ։ Նա պայքարեց և հարություն առնելով իրականացրեց իր զավակների փրկությունը։ Սիրելներ, ինչու էր նրա այդ անսահման զոհը, եթե չի վերադառնալու։ Ինչու համար նա տարապեց, չարչարվեց և խաչին բարձրացավ, եթե նրա խոստումը չի իրականանալու։ Սուրբ գիրքը այս կտրվածքով, եթե մենք ուսումնասիրում ենք, եթե նայում ենք այս խոստումներին, ապա դա իրականանալի է, որովհետև անկարելի է, որ մեր Տերը ասի և չկատարվի։ Հայտնություն 19 գլխի 11 համարում այսպես է գրված. Եվ տեսա երկինքը բացված և ահա մի սպիտակ ձի, և նա, որ նրա վրա նստած էր, կոչվում էր հավատարիմ և ճշմարիտ, և արդարությունով է դատաստան անում և պատերազմում, և երկնքի զորքերը նրա ետևից գնում էին սպիտակ ձիերի վրա, սպիտակ և մաքուր բեհեսակաց։ Հովանես ավետարանիչը տեսնում է մեր Տիրոջը երկինքներով, իր զորքով գալով, իր զորքի հետ նա տեսնում է մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը։ Եվ Սուրբ գիրքը գրեթե շատ հաճախ է նշում, որ մեր Տերը անիրը անպայման գալու է իր զավակների հետևից։ Հայտնություն 11 գլխի 15 համարը, աշխարհի թագավորությունները մեր Տիրոջը և նրա Քրիստոսինը եղան, և նա կթագավորի հավիտյանս հավիտենից։ Քրիստոսի գալուստը եզրափակող իրադարձություն է լինելու։ Ինչու? Որովհետև բոլոր մարգարեություններն են ասում դա, և առաջի օրը, երբ որ մենք ձեր հետ անցանք, Դանիել 2-րդ գլխի մարգարեությունը, որտեղ Նաբուկդնոսոր թագավորը երազ է տեսնում, և այդ երազը ընդուպ մինչև աշխարհի վերջի մասին է գնում խոսքը, այդ մարգարեության մեջ մենք տեսանք, թե ինչպես կայսրությունները, սկսած Բաբելոնի կայսրությունից, հաջորդաբար փոխանցվում են, և մեկը մյուսից հետո մենք տեսանք, որ 5-րդ կայսրությունը չի լինելու, և հռոմեական կայսրությունից հետո 10 մատերը, որը խառնված էր երկաթը կավի հետ, այնուհետև մենք տեսանք, որ Սուրբ գիրքը ասում է երկնքից եկող քարի մասին, քարը, որ ցույց է տալի Աստծո արքայությունը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը, և ամբողջ Սուրբ գիրքն է ցույց տալիս, որ անխուսափելի է, մեր Տերը շատ շուտով պետք է գա և իր խոսքը իրականանա, և այս մարգարեությունից
եւ շատ մարգարեություններից եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերից մենք հավատում ենք, որ դա շատ շուտով իրականանալու է։ Եվ մենք տեսնում ենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը, քարը, որը երկնքից գալիս է, եւ խփում է մատի ոտներին, մատի ոտներին խփելով դա ցույց է տալիս, սիրելիներ, որ դա վերջն է, եւ այս արձանը մատի ոտներին խփելով, քարը, որը խփում է մատի ոտներին, այնուհետև արձանը փշրվում է, ոչնչանում է, դա ցույց է տալիս, որ երկրի պատմությունը ավարտվում է, եւ երկիրը այլևս չի լինելու, բայց մենք կտեսնենք, թե Աստված հետագայում ինչ խոստում է տալիս երկրի վերածննդի, երկրի շքեղության, երկրի գոյության մասին։ Բայց Հիսուս Քրիստոսի գալուստը մենք տեսնում ենք, որ դրանով ավարտվում է երկրի պատմության ընթացքը։ Դա փառավոր իրադարձություն է լինելու բոլոր Քրիստոսին սիրող, նրա հայտնությանը սպասող ժողովրդի համար։ Բայց եկեք երկու հարց մենք պարզենք այսօրվա մեր թեմայի շուրջ։ Ինչպես է Հիսուսը վերադառնալու երկրորդ անգամ։ Ինչ ձևով, ինչ տեսքով կամ ինչ կերպարով, ինչ իրադարձություններ են լինելու։ Եվ երկրորդ հարցը, որ մենք միասին կնայենք, ինչպես ես կարող եմ համոզված լինել, որ պատրաստ կլինեմ, երբ Հիսուսը վերադառնա։ Այսպիսով, Քրիստոսի գալուստը բառացի է լինելու։ Շատ հաճախ ես լսում եմ մարդկանց, ովքեր ասում են, որ Հիսուսի գալուստը դա պետք է հոգևորապես հասկանալ, որ երբ որ մարդ մահանում է, անմիջապես միանում է Հիսուսին, եւ հենց դա էլ նշանակում է Հիսուսի երկրորդ գալուստ։ Սուրբ գիրքը այդպես չի բացատրում։ Սուրբ գիրքը բացատրում է, որ հենց ինքը Տեր Հիսուսը անձամբ ինքն է գալուս գալու իր սպասողների համար, իր զավակների համար։ Ղուկաս 17:23 համարում գրված է. Եվ ձեզ կասեն, ահա այստեղ է, կամ ահա այնտեղ, չգնաք, ետևից չհետևեք։ Չգնաք, ասեց մեր Տերը, ինչու համար, որովհետև Սուրբ գիրքը շարունակում է, Ղուկաս 17:24-ում, որովհետև ինչպես կայծակը, որ փայլում է երկնքի տակից, դուրս է տալիս մինչև երկնքի մյուս տակը, այնպես կլինի մարդի որդին իր օրումը։ Մեր Տերը ցույց է տալիս իր փառավոր գալուստի կերպ ձևը, թե ինչպես է դա լինելու, ինչպես կայծակն է երևում, այնպես պետք է երևա մեր տիրոջ գալուստը, որ ամեն աչք պետք է տեսնի։ Քրիստոսը իջնում է երկնքից, նա չպետք է հայտնվի երկրից։ Նա ասեց իր խոսքի մեջ, երբ որ մենք կարդում ենք Գործ առաքելոց առաջի գլխի 9-11 համարներում, երբ որ Հիսուսը հրաժեշտ էր տալիս իր աշակերտներին եւ նա համբարձվում էր երկրից, այնուհետև մենք կարդում ենք, որ հայտնվում են երկու հրեշտակ եւ տխուր աշակերտներին հրեշտակները մխիթարում են, բայց կարևոր մի ճշմարտություն են ասում նրանց. Այս Հիսուսը, որ ձեզանից վերցվեց երկինք, այսպես կգա, ինչպես նրան տեսակ երկինք գնալիս։ Սուրբ գիրքը ցույց է տալիս այն փաստը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը անձամբ է գալու, ոչ թե ինչ-որ մեկ ուրիշը, ոչ թե մարդը մահանալուց հետո գնում է երկինք և հոգևորապես միանում Քրիստոսին, այս Սուրբ գիրքը նշում է, որ այս Հիսուսը, հրեշտակները իրենք են ասում, այս Հիսուսը, ինչպես որ նրան տեսակ երկինք գնալիս, այսպես կգա, ինչպես նրան տեսակ։ Դրա համար երեկվա մեր թեմայում մենք տեսանք, որ մարդը մահանալուց հետո ննջում է, որ ոչ մի տեղ նա չի գնում, որովհետև առաջի Թեսաղոնիկեցի 4-րդ գլխի 12-ից մինչև 16 համարներում Պողոս առաքյալը շատ գեղեցիկ և մանրակրկիտ բացատրում է,
այդ իրադարձությունը, թե ինչպես է մեր Տերը գալու և ինչպես է փողը հնչեցնելու և Քրիստոսով ննջեցյալները հարություն են առնելու, որովհետև ինչպես որ նա գնաց, այնպես գալու է իր զավակների ետևից։ Իրական Քրիստոսը համբարձվեց և իրական Քրիստոսն էլ կվերադառնա, սիրելիներ։ Քրիստոսի գալուստը տեսանելի իրադարձություն է լինելու։ Հայտնության առաջի գլխի 7 համարն էլ է դա ասում. Ահա նա գալիս է ամպերով և ամեն աչք կտեսնի նրան։ Ամեն մի աչք նրա գալուստը տեսնելու է։ Եվ հաջորդը, Քրիստոսի գալուստը լսելի իրադարձություն է լինելու։ Չի լինելու մեկը, որ չիմանա։ Առաջի Թեսաղոնիկեցի 4 գլխի 15 համարը այն ինչ որ ես քիչ առաջ ասեցի, որովհետև ինքը Տերը հրամանով, հրեշտակապետի ձայնով և Աստծո փողով վայր կգա երկնքից։ Քրիստոսի ձայնը լինելու է փողի պես, հնչեղ, շեշտակի, որ ննջեցյալները պետք է լսեն և արթնանան։ Մաթևոս 24 գլխի 27 համարում մենք դարձյալ կարդում ենք, որովհետև ինչպես կայծակը դուրս է գալիս արևելքից և երևում մինչև արևմուտք, այնպես էլ կլինի մարդի որդու գալուստը։ Մաթևոս 24 գլխի 26 համարում մեր Տերը ասում է. Արդ եթե ասեն ձեզ, ահա անապատումն է, դուրս չգնաք, որովհետև մեր Տերը գալու է և ամեն աչք տեսնելու է նրան։ Քրիստոսի գալուստը փառավոր իրադարձություն է լինելու։ Իրական Քրիստոսը գալիս է ամպերի վրա։ Ամպերը, որոնք հրեշտակների մի մեծ բազմություն է, հեռվից, դա ինչպես մի ամպ է երևալու, որովհետև հրեշտակները նրան ուղեկցեցին դեպի երկինք և հրեշտակների ուղեկցությամբ նա գալու է երկիր։ Իրական Քրիստոսը գալիս է մեռելներին հարուցանելու։ Մեր Տերը ինքն է խոստացել։ Եվ նրան սպասողները, այսպես է գրված, մեր Տերը ասում է. «Սրա վրա մի զարմացեք, որովհետև ժամանակ կգա, որ ամենը, որ գերեզմաններում են, նրա ձայնը կլսեն և դուրս կգան»։ Մեր Տերը ասում է, որ ամենքը գերեզմաններում են, և երբ որ ես գամ, նրանք իմ ձայնը լսելու են, այն շեշտակի փողի պես ձայնը, նրանք, որ բարի են գործել դեպի կյանքի հարությունը և նրանք, որ չար են արել դեպի դատաստանի հարությունը։ Եվ առաքյալը ասում է, որովհետև ինքը Տերը հրամանով, հրեշտակապետի ձայնով և Աստծո փողով վայր կգա երկնքից, և Քրիստոսով մեռելները առաջ հարություն կառնեն։ Բոլոր ննջեցյալները, ահա սա է հույսը, որ Աստվածաշունչը, որ Աստված տալիս է իրան սիրողներին, մահը չի մարդու վերջնական կետը, եթե նա հուսացել է Աստծուն, մահը չի վերջը, եթե մարդ ապավինել է Աստծուն։ Եվ հետո մենք, որ կենթանի ենք մնացած, նրանց հետ մեկտեղ ամպերով օդի մեջ կհապշտակվենք տիրոջը դիմավորելու։ Եվ հետո մենք, նրանց հետ մեկտեղ, ինչ է նշանակում նրանց հետ մեկտեղ, ում հետ, ովքեր որ կենթանի են մնացել, Պողոս առաքյալը ասում է, և հետո մենք, որ կենթանի ենք մնացել, ուշադիր եղեք, նրանց հետ մեկտեղ, ում հետ, ննջեցյալների, այսինքն Սուրբ Գիրքը ասում է, որ ննջեցյալները գերեզմաններում սպասում են մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայտնությանը։ Եվ երբ որ մեր Տերը գա, ննջեցյալները արթնանան, մենք էլ նրանց հետ մեկտեղ ամպերով օդի մեջ կհապշտակվենք տիրոջը դիմավորելու։ Եվ այնպես ամեն ժամանակ տիրոջ հետ կլինենք։ Եվ առաքյալը ասում է առաջի Կորինթացից 15 գլխի 51-ից 53 համարներում. Ահա մի խորհուրդ եմ ասում ձեզ, ոչ թե ամենքս կննջենք, այլ ամենքս կփոխվենք, որովհետև
մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստին, այո, լինելու են կենթանի հավատարիմներ, լինելու են կենթանի մնացած, ովքեր կենթանի են դիմավորելու Հիսուս Քրիստոսին։ Դրա համար առաքյալը ասում է, ոչ թե ամենքս կննջենք, այլ ամենքս կփոխվենք հանկարծ մի ակնթարթում, հետին փողի ժամանակին, այսինքն մեր տիրոջ գալուստի, երբ որ նա ձայն տա, եւ նրա ձայնը հասնելու է մեռելների ականջներին։ Գուցե սա է հավատը, որ մենք պետք է դրսևորենք դեպի մեր Տերը, թե ինչպես նրա ձայնը կհասնի մեռելների ականջներին։ Սա է հավատը, որ մենք պետք է հավատով այս քայլը կատարենք եւ հավատանք, միթե անհնարին բան կա մեր տիրոջ համար, միթե մեռելները, որ նա մեռելների անդրանիկն էր, նա հարություն առավ, միթե դժվարին բան կա մեր Աստծո համար։ Եվ մեռելները գրված է Պողոս առաքյալի խոսքերում, որ պետք է մի ակնթարթում կենթանի մնացածները մեկ ակնթարթում փոխվեն եւ մենք դիմավորենք տիրոջը, որովհետեւ փողը կփչի եւ մեռելները հարություն կառնեն անապականելի եւ մենք կփոխվենք։ Վասնզի պետք է, որ այս ապականացուն հակնի անապականությունը եւ այս մահկանացուն հակնի անմահությունը։ Մեր տիրոջ գալուստին սպասողների համար կա հույս եւ ուրախություն, որովհետեւ մեծ է լինելու այդ օրը, այդ ուրախությունը, եւ յուրաքանչյուրը հանդիպելու է իր կորցրած հարազատին, իր բարեկամին, ովքեր սրտները տվել են Աստծուն եւ իրենց կյանքով սпасել են տիրոջ հայտնությանը։ Եսայա 25 գլխի 9 համարում Եսայան այդ օրվա մասին այսպես է ասում. «Ահա մեր Աստվածը, որին մենք հուսացել ենք, եւ նա մեզ փրկեց»։ Այսպես են ասելու փրկվածները մեր Տեր Հիսուս Քրիստոսին դիմավորելիս. «Ամեն աչք կտեսնի նրա»։ Սուրբ գիրքը ասում է, որ ամեն աչք տեսնելու է մեր տիրոջը։ Մատթեոս 24 գլխի 30 համարում Տերը ասում է. «Եվ այն ժամանակ կերևա մարդի որդու նշանը երկնքում, եւ այն ժամանակ կոծ կանեն երկրի բոլոր ազգերը»։ Ինչ կլինի նրանց հետ, ովքեր ահու սարսափով են լցված, ովքեր չեն ուզում տիրոջը եւ ոչ էլ իրենց սրտերը այսօր հանձնում են Աստծուն։ Գրված է, որ ամեն աչք է տեսնելու, եւ հատկապես նրանք, ովքեր չեն ընդունել, գրված է, որ կոծ կանեն, այսինքն նրանք կսարսափեն եւ կտեսնեն մարդի որդին գալիս երկնքի ամպերի վրա զորությունով եւ շատ փառքով։ Հայտնություն 6 գլխի 15-ից 17 համարներում Հովհանես առաքյալը այդ տեսիլքը տեսնելով, այդ օրերը տեսնելով այսպես է նկարագրում. «Եվ երկրի թագավորները եւ մեծամեծները, եւ հարուստները եւ հազարապետները, եւ զորավորները եւ ամեն ծառա եւ ամեն ազատ թագցրին իրենց անձերը այրերի եւ ժայռերի մեջ եւ ասում էին սարերին եւ ժայռերին. «Վայր ընկեք մեզ վրա եւ ծածկեցեք մեզ աթոռի վրա նստողի երեսից և գարի բարկությունից, որ նրա բարկության մեծ օրը եկել է, և ով կարող է կանգնել»։ Հայտնության գրքում Հովհանես առաքյալը տեսնելով այդ իրադարձությունը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը, նա նկարագրում է նրանց վիճակը, ովքեր չեն ընդունել, ովքեր չեն փորձել տիրոջը տեղ տան իրենց սրտում, ովքեր հրաժարվել են ավետարանից և մեր տիրոջ հավատքից։ Հայտնության 6 գլխի 15-ից 17 համարներում Հովհանես առաքյալը բացատրում է, որ նրանք, ովքեր չեն ընդունել, ովքեր որ չեն ընդունի ավետարանը, ցավոք նրանց վիճակը ոչ լավը չի լինելու։ Եվ Աստվածաշունչը մեզ ցույց է տալիս, բայց սրանով Աստված չի փորձում վախեցնել սիրելիներ,
Շատ հաճախ շատ մարդիկ կարծում են, որ Աստված իր խոսքը, երբ որ ասում է անօրեններին կամ անհավատների մասին, վախեցնելու կամ վախի մեջ պահելու համար է։ Ոչ, Աստված զգուշացնում է։ Զգուշացնում է, որ այսօր, երբ որ մենք ժամանակ ունենք, այսօր, երբ որ մենք ունենք հնարավորություն, այսօր մեր սրտերը տանք Աստծուն, այսօր կարողանանք նրա խոսքերը մեր սրտի մեջ պահել։ Հայտնության 15 գլխի 3 համարում մենք կարդում ենք. Մեծ և զարմանալի են քո գործերը, Տեր Աստված ամենակալ։ Արդար և ճշմարիտ են քո ճանապարհները, ով սուրբերի թագավոր։ Երկրորդ Կորինթացիս 6 գլխի 2-րդ համարում Պողոս առաքյալը ասում է. Ահա հիմա է ընդունելի ժամանակը, ահա հիմա է փրկության օրը։ Այսօր, երբ որ ամբողջ աշխարհում ավետարան է քարոզվում, արդեն 2000 տարիներից ավել ավետարանը քարոզվում է մարդկությանը։ Աստծո բարի լուրը տարածվում է ամբողջ աշխարհով, որպեսզի յուրաքանչյուրը ինքը ընդունի։ Սա մի որոշում է ամեն մեկի համար։ Եվ Աստված չի ուզում, որ որևէ մեկը այս նախազգուշացումը, այս զգուշացումներից հեռու մնա կամ չիմանա, կամ ականջի ետև գցի։ Այլ հակառակ Աստված ամեն բան անում է, որ յուրաքանչյուր անձ, յուրաքանչյուր ոք կարողանա տեղեկացված լինել, կարողանա պատրաստվել այն իրադարձություններին, բայց ինչպես պատրաստվել, մենք դա կնայենք։ Մեր հավիտենական ճակատագիրը կախված է այն որոշումներից, որ կայացնում ենք այսօր։ Ինչ տեղի կունենա, երբ Հիսուսը գա, սիրելիներ։ Առաջինը ուրեմ, Հիսուսի գալուստի ժամանակ Սուրբ Գիրքը ասում է, որ կլինի մեծ շարժ։ Մեծ շարժ կլինի և հարություն կառնեն Քրիստոսին սպասողները։ Նրանք, ովքեր հույսով ննջել են, նրանք, ովքեր հավատքով սպասել են, արդար մահացածները հարություն են առնում։ Այնուհետև արդարները վերափոխվում են, ինչպես Սուրբ Գիրքը դա ասում է և ինչպես մենք կարդացինք։ Եվ արդարները ձեռք են բերում անմահություն։ Եվ հաջորդը, այն իրադարձությունը, կենթանի ամբարիշները ոչնչանում են։ Հիսուս Քրիստոսի գալուստի ժամանակ արդարները հարություն են առնում, իսկ ամբարիշների համար մենք կարդացինք Հայտնության 6-րդ գլխի 15-ից 17 համարներում, որ ամբարիշները ասելու են ժայռեր, այրեր, ծածկեք մեզ, որտեղ մենք չենք կարող տեսնել նրա գալուստը։ Նրանք իրենք են իրենց կամքով փորձելու թաքնվեն Հիսուսի դեմքից, բայց արդարները ուրախանալու են, արդարները ցնցալու են մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայտնությամբ։ Եվ հաջորդը, արդարները դիմավորում են Քրիստոսին, և արդարները գնում են երկինք։ Ահա այն իրադարձությունը, թե ինչ է լինելու մեր տիրոջ գալուստի ժամանակ։ Եվ ինչ է ասում Աստվածաշունչը այդ իրադարձության մասին։ Եվ այն հաջորդականության մասին, թե ինչ է լինելու։ Իսկ ինչ կարող ենք ասել մենք ընդհանրապես գաղտնի հափշտակության վերաբերյալ, որ շատ շատերը ասում են, որ Քրիստոսի գալուստի ժամանակ լինելու է գաղտնի հափշտակություն։ Մատթեոս 24 գլխի 36 համարում մեր Տերը ասում է. Իսկ այն օրվա և ժամի համար ոչ ոք չգիտի, ոչ էլ երկնքի հրեշտակները, բայց միայն իմ Հայրը։ Եկեք մենք պարզենք, ինչ է նշանակում գաղտնի հափշտակություն։ Արդյոք այն կարծիքը, որ դու հանկարծ չգիտեիր ու չէիր իմանում, և դու հանկարծ հափշտակվեցիր երկինք, արդյոք դա է ասում Աստվածաշունչը։ Ինչ է նշանակում դա։ Մատթեոսի մեջ մեր Տերը ասում է, որ ոչ ոք չգիտի, ոչ էլ երկնքի հրեշտակները,
բայց միայն իմ հայրը։ Եվ 24 գլխի 43 համարում մեր Տերը բացատրում է. Բայց սա իմացեք, որ եթե տանտերը գիտենար, թե որ պահին կգա գողը, արթուն կլիներ և չեր թողնի, որ իր տունը ծակեն։ Ինչ է ասում մեր Տերը, ինչ է ասում Հիսուսը։ Այն, որ թե ով է փրկված կամ ով է կործանված, ով է կորած, ոչ ոք չգիտի, ոչ ոք չի իմանում, նույնիսկ երկնքի հրեշտակները, բայց միայն Հայրը, ասում է Հիսուսը։ Ժամանակը ոչ թե Քրիստոսի գալուստի ձևը, մեր Տերը ասում է, որ փրկությունը, փրկության պահը կամ նրա գալուստը, գալուստի ժամանակը ոչ ոք չգիտի։ Երբ Քրիստոսը գա գողի պես, շատերը անպատրաստ կլինեն։ Մաթևոս 24 գլխի 43 համարը։ Բայց սա իմացեք, որ եթե տանտերը գիտենար, թե որ պահին գողը կգա, ինչ է ցույց տալի, որ մեր Տերը զգուշացնում է իր գալուստը անակնկալ է լինելու բոլոր նրանց համար, ովքեր չեն սպասում, ովքեր հեռու են նրա խոսքերից և տեղ չեն տալիս հավատքի մեջ, հավատքին։ Պետրոս Առաքյալը այսպես է ասում, 2 Պետրոս 3 գլխի 10 համարը։ Բայց Տիրոջ օրը գիշերվա գողի պես կգա, որ նրանում երկինքը շառաչունով կանցնի։ Այսինքն Տիրոջ գալուստը եւ Հիսուսը բացատրեց, եւ տեսեք Առաքյալներից Պետրոսը, որ գողի նման է համեմատվում, գողի գալուստի պես, ինչու՞, անսպասելի, ում համար է լինելու անսպասելի, նրանց համար, ովքեր որ օր ու գիշեր կարդում են, ովքեր օր ու գիշեր հետևում են Հիսուսին, ովքեր նայում են հավատով և տեսնում են Աստվածաշնչի խոստումները, ոչ, նրանց համար է լինելու անակնկալ, ովքեր հավատին տեղ չեն տալի, սիրելիներ, ովքեր չեն հավատում։ 24 գլխի 44 համարը Մաթևոս, սրա համար դուք էլ պատրաստ եղեք, որ այն ժամին, որ դուք չեք կարծում, մարդի որդին կգա։ Մեր Տերը զգուշացնում է բոլորին պատրաստ լինել։ Եվ ինչպես պետք է մենք պատրաստ լինենք։ Ահա այս հարցին մենք կանդրադառնանք։ Իսկ ինչ է նշանակում մեկը կառնվի, մյուսը կթողնվի։ Երկու հոգի արտում կլինեն, մեկը կառնվի, մյուսը կթողնվի։ Արդյոք սա նշանակում է, որ հանկարծակի ու առանց մեր իմանալու, առանց մեր գաղափարի մենք կվերցվենք երկինք։ Իհարկե ոչ։ Ահա տեսեք ինչ է Հիսուսը ասում Ղուկասի 17 գլխի 26 համարում, ինչպես Նոյի օրերում էր, այնպես կլինի մարդի որդու գալստյան ժամանակ, ինչպես էր Նոյի օրերում, մարդիկ ուտում էին, խմում էին, կին էին առնում և մարդի էին գնում։ Այսինքն Հիսուսը ցույց է տալիս մարդկանց հոգեկան վիճակը, մարդկանց կենցաղային վիճակը, մարդկանց հետաքրքրությունը, հեռու է լինելու մարդկանց հետաքրքրությունը ավետարանից, հավատքից, Հիսուսի խոսքերից, նրանք ապրելու են իրենց հետաքրքրություններով, ապրելու են իրենց կյանքին նվիրված, աշխարհիկ անցնողիկ կյանքով, ինչպես Նոյի օրերում, որովհետև ոչ ոք Նոյի օրերում չլսեց, և Նոյի տապանում մտան 8 հոգի, Նոյը և իր տղաները ու իր հարսները, իր կնոջ հետ, ով հավատաց Նոյին։ Այսպես Հիսուսը զգուշացնում է, որ կլինի իմ գալուստի ժամանակ։ Մարդկանց հետաքրքրությունը ուրիշ է լինելու, մարդկանց սպասումները ուրիշ են լինելու։ Եվ ինչպես Նոյի օրերում, այնպես մարդու որդու գալուստյան ժամանակ, մեկը կվերցնվի և մյուսը կթողնվի, ինչու, որովհետև ամեն մարդ ինքն է որոշում մտնել արդյոք Աստծո տապանը, մտնել արդյոք Աստծո ավետարանի մեջ, ունենալ հավիտենական կյանք, ունենալ փրկություն, թե ոչ։ Մենք ենք որոշում, կլինենք մենք փրկված, թե դուրսը կբնանք, թե կլինենք կորած։ Երկու խումբ, մեկը փրկված, մյուսը կործանված։
Այս երկու խումբը միշտ էլ աշխարհի սկզբից Աստվածաշունչը ցույց է տալիս, որ միշտ եղել է։ Եղել է Հակոբ, ով սիրել է եւ հավատարիմ է եղել Աստծուն, բայց եղել է նաեւ Եսավ, Հակոբի սերունդ եւ Եսավի սերունդը։ Եվ այս երկու մարդկային տեսակը Աստվածաշունչը ցույց է տալի, որ աշխարհի սկզբից եղել է եւ մինչեւ Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը լինելու է։ Նրանք, ովքեր կընտրեն ավետարանը, ովքեր կընտրեն հավատը եւ Հիսուսի խոստումները, նրանք, ովքեր որ կհավատան եւ կսպասեն Հիսուսին, եւ կլինեն նրանք, ովքեր չեն հավատա եւ չեն սպասի։ Ղուկաս 17-ը գլխի 28 համարում գրված է. Նմանապես էլ ինչպես ղովտի օրերում եղավ։ Իսկ ղովտի օրերում ինչպես եղավ։ Նորից դարձյալ մեկը վերցվեց, իսկ մյուսը թողնվեց։ Դա ոչ թե հանկարծակի է լինելու, ոչ թե առանց մեր գիտակցության, ոչ թե առանց մեր հասկանալու, որ մեկը վերցվեց հանկարծ, իսկ մյուսը թողնվեց։ Իհարկե լինելու է գիտակցված։ Մենք ենք որոշում ընդունել Աստծո բարի լուրը, թե մերժել։ Այսպիսով ինչ իրադարձություններ են լինելու մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստին։ Մեծ երկրաշարժ եւ արթնանալու են Քրիստոսի ձայնով Հիսուսով ննջեցյալները։ Նրանք լսելու են Հիսուսի ձայնը եւ արթնանալու։ Արթարները, մահացածները հարություն են առնում։ Եվ արթարները այնուհետև վերափոխվում են, ինչպես մենք կարդացինք առաջի Կորինթացի 15-րդ գլխում Պողոս Առաքյալի խոսքերից. արթարները ձեռք են բերում անմահություն, կենթանի ամբարիշները ոչնչանում են, որովհետև նրանք տեսնելու են Հիսուսի գալուստը եւ ասելու են ժայռեր, այրեր, ծածկեցեք մեզ։ Եվ արթարները դիմավորում են Քրիստոսին, եւ արթարները գնում են երկինք։ Չի լինելու երկրորդ հնարավորություն, սիրելիներ։ Շատ հաճախ լսում ենք մենք տարբեր մարդկանց կարծիքներ, որ եկեք աղոթենք մահացածների համար, բայց Սուրբ Գիրքը չի ասում, որ մահանալուց հետո կա հնարավորություն, որ այդ մարդը դարձի գա։ Հակառակը, մենք երեկվա թեմայի մեջ, թե ինչ է լինում մարդու հետ մահից հետո, մենք տեսանք, որ Սուրբ Գիրքը ասում է, մահի մեջ քեզ հիշել չկա, գերեզմանում քեզ փառավորել չկա, մեռելները չեն օրհնի Աստծուն, որովհետև մենք ժողովող գրքի մեջ երեկ մենք տեսանք, որտեղ ասում է, կենթանիները գիտեն, որ մեռնելու են, բայց մեռելները մի բան չգիտեն։ Մահի մեջ իրավիճակ փոխել այլևս չկա, սիրելիներ, որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոսը մի անգամ է խաչվել, եւ հաջորդ անգամ նա գալու է իրեն սպասողների համար, ասում է Պողոս Առաքյալը։ Չի լինելու երկրորդը, այս կյանքը, որ Աստված տվել է վայելել իրեն հետ, ուրախության մեջ, տվել է վայելել իր գեղեցիկ առաջագործության մեջ։ Այս կյանքը մի փորձություն է, որ մենք հավատին տեղտանք, որ մենք Աստծո սիրուն տեղտանք, եւ նրա խոստումունքները լինեն մեր կյանքի գլխավոր իմաստը։ Փրկության համար, այո, լրջորեն մտածելու լավագույն օրը հիմա է։ Այսօր, քանի այս խոսքը հասել է քեզ, այսօր, քանի քո դուռը սրտիդ թակում է այս խոսքը, այսօր քոնն է այս լուրը։ Քրիստոսի գալուստը կլինի բառացի, տեսանելի, լսելի, փառահեղ, եզրափակիչ և ուրախալի իրադարձություն։ Հովանես ավետարանչի մեջ Հովանեսը գրում է մեր տիրոջ խոստումը 14 գլխի 2-րդ 2-ից 3 համարները։ Գնում եմ ձեզ համար տեղ պատրաստելու, եւ եթե գնամ եւ ձեզ համար տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ եւ ձեզ ինձ մոտ կառնեմ, որ ուր ես եմ, դուք էլ լինեք։ Մեր Տերը խոստացել է, եւ նա ցանկանում է, որտեղ որ ինքն է, մենք էլ լինենք, որովհետեւ նրա ուրախությունն է դա։ Մեր Տերը սպասում է այդ օրվան, եւ յուրաքանչյուրս եկեք լրջորեն մտածենք այս սիրո մասին,
Լրջորեն մտածենք այս առաջարկի մասին, որ ոչինչ չի կանգնեցնի մեր տիրոջը այս նպատակը իրականացնելու համար, բայց որտեղ կլինենք մենք ձեզ հետ միասին, այդ նպատակից, այդ երազանքից դուրս, թե այդ նպատակի մեջ, որտեղ կլինենք։ Աստված խոստացել է, և դա լինելու է։ Մատթեոս 5:18 համարում գրված է, որովհետև ճշմարիտն ասում եմ ձեզ, մինչև որ երկինքը և երկիրս անց կենան, օրենքիցը մի կետ կամ մեկ պստիկ նշանագիր չի անցնի, մինչև որ բոլորը չկատարվի։ Ճշմարտությամբ ասում եմ ձեզ, ամեն ինչ որ խոստացել եմ ձեզ, ամեն ինչ որ ասել եմ ձեզ, երկինքն ու երկիրը կփլվեն, բայց իմ խոսքերը ես անպայման կատարելու եմ։ Եկեք հավատով լցվենք, և այն հույսը, որ Սուրբ Գիրքը մեզ տալիս է, այն հույսը, որ Աստված գրավոր կերպով ուղարկել է մեզ, թող տեղ գտնի մեր բոլորի սրտում։ Թող Աստված օրհնի մեզ յուրաքանչյուրի սիրելիներ, որ սպասենք այդ փառավոր օրվան։ Եթե դուք ունեք հարցեր, խնդրեմ դուք կարող եք գրել։ Ես կսպասեմ ձեր մեկնաբանությունների մեջ, եթե դուք ունեք հարցեր երեկվա թեմայից և երեկ առաջորդվա թեմայից, դուք գրեք և ես սիրով կպատասխանեմ։ Եվ մենք տեսնում ենք, որ կա արդյոք որևէ բան, որ կարող է ձեզ այսպես, գիտեք, երբեմն պետք է մեզ մտածել, երբեմն մենք պետք է կարողանանք լռության մեջ, ավետարանը խորհելու մեջ, Աստծո սիրո մասին մտածելու այն հարցերը, որ Աստվածաշունչն է մեզ տալիս, փրկության վերաբերյալ, Հիսուսի սիրո մասին, նրա գալուստի մասին, կարողանանք մտորել։ Կա արդյոք որևէ բան, որ կարող է մեզ խանգարել, պատրաստ լինել Քրիստոսի երկրորդ գալուստին։ Կա արդյոք մի բան, որ խանգարում է ինձ։ Եկեք միայն մենք մոտենանք մեր տիրոջը, և մենք մեր բոլոր խնդիրները նրան ներկայացնենք։ Եթե կա ինչ-որ մի բան, որ խանգարում է ձեզ, որ խանգարում է մեզ, եկեք անկեղծորեն նրան մոտենանք։ Նա մեր փրկիչն է, նա է մեր պաշտպանը, նա է մեր զորեղ Աստվածը, որ կարող է մեզ ազատել ամեն խոչընդոտից և զորացնել, ուժ տալ մեր թևերին և մեր հավատին զորություն տալ։ Նա ասում է, ամեն իշխանություն ինձ տրվեց։ Նա է մեր փրկիչը, անկարելի ոչինչ չկա։ Եթե կա ինչ-որ մի բան, որ մեզ խանգարում է, մոտենալ նրան, դուք նրան դիմեցեք, ձեր բառերով, ձեր խոսքերով, նա լսում է ձեզ։ Միայն Քրիստոսը կարող է պարգևել ձեզ իրական բավարարվածություն այսօր և հավիտյան։ Վաղվա մեր թեմայում մենք կզրուցենք, ես տեսնում եմ դուք հարցեր չունեք, բայց եթե կլինեն, դուք գրեք, առանց կաշկանդվելու։ Հաջորդ հանդիպմանը մենք կզրուցենք դատաստանի, թե ինչ է ասում Աստվածաշունչը։ Կզրուցենք այն բանի մասին, ինչ է ասում Սուրբ Գիրքը չարի և չար հրեշտակների, պատժի մասին, և ինչ է լինելու մեղքի հետ, անօրինության հետ, ինչպես է Աստված այդ ամենը լուծելու։ Թող Աստված խաղաղություն տա ձեզ, Աստծո հավատն եմ ցանկանում յուրաքանչյուրիդ, Աստծո խաղաղությունը ձեր բոլորի հետ, եղեք խաղաղության մեջ։ Ստեսյուն ձեզ մինչև վաղը, կհանդիպենք նորից նույն ժամին, սիրելիներ, կհանդիպենք վաղը ժամը 3-ին, մի ուշացեք, ստեսյուն ձեզ, Աստված ձեզ հետ։